Հրապարակ թերթը գրում է Մոսկվա այցից հետո քաղաքացիական պայմանագրում սրտատրոպ սպասում են Փաշինյանի հետ հանդիպմանը, հասկանալու թե ինչ է քննարկել Ռուսաս ցարի հետ։ Թիմում կարծում են, որ հանդիպման ժամանակ հստակեցվել են այն կարմիր գծերը, որոնք Հայաստանը չպետք է հատի։ Խոսքը Հայաստանում ռուսական ռազմաբազայի, հայ-թուրքական եւ հայ-իրանական սահմաններին ռուսական ներկայության մասին է։ Ելնելով Ռուսաստանի Դաշնության նախագահի խոսնակի հայտարարությունից, Փաշինյանը երաշխիքներ է տվել Պուտինին, որ Հայաստանից ռուսական ռազմական ներկայության ամբողջական դուրսբերման հարց չի բարձրացվելու, բայց որոշ հարցերում ռուսները պետք է նահանջեն։ Տավուշի, Սյունիքի, Վայոցձորի, Գեղարքունիքի, Արարատի մարզերում տեղակայված ռուս սահմանապահ եւ զինվորական կետերը դադարեցնեն իրենց տեղակայումը եւ դուրս կգան այդ կետերից, այսինքն այն հատվածներից, որտեղ Ադրբեջանը տարածքային նկատումներ ունի, ռուս սահմանապահները հեռացվում են, հայկական բանակը չի տեղակայվում, ինչը խոսում այն մասին, որ Փաշինյանը պատրաստվում է նոր զիջումների հոգուտ Ադրբեջանի։ Գրում է Թերթը։ Հրապարակ թերթի տեղեկություններով Տավուշի մարզում սահմանազատման և սահմանագծման, մասնավորապես ականապատ դաշտերի ականազերծման աշխատանքներին զինված ուժերի Տավուշի բանակային ստորաբաժանման սակավորներից ոմանք հրաժարվել են մասնակցել։ Այլ կերպ ասած, Տավուշում ծառայություն իրականացնող ականազերծողները հրաժարվել են սեփական ձեռքերով ճանապարհ բացել թշնամու առաջ, և Պաշտպանության նախարարության ղեկավարությունը ստիպած այլ ստորաբաժանման աշխատակիցների է ներգրավել։ Այդ աշխատանքները իրականացրել են Էջմիածինի գնդի սակավորները։ Տավուշում տեղակայված 3-րդ բանակային կորպուսի հրամանատար գնդապետ Ալեքսանդր Ցականյանին խոստացել են Տավուշի հողերի հանձնման օպերացիան բարեհաջող ավարտելուց և ականազերծումից հետո գեներալի կոչում տալ։ Գրում է Թերթը։ Հրապարակ թերթը գրում է, իշխանությունը մի կողմից քննարկում է ֆորս մաժորները, եթե ընդդիմությունը Բայդենի մանդատները գնում են նոր ընտրությունները, թե շարունակում են 70 հոգովնից տերանել և փոքրամասնություն դարձած իշխանությամբ կառավարել երկիրը։ Մյուս կողմից Փաշինյանի հանձնարարությամբ քրտնաջանորեն աշխատում են քնչական մարմինները, հակակոռուպցիոն ու քնչական կոմիտեները փորձում են կեղծ քրեական գործեր հարուցել ընդդիմության դեմ, և առաջնահերթ հիրախում է Բակրատ Սրբազանը, ինչ որ վարույթ է սկսել Սրբազանի դեմ, քննարկում են ընդհանուր տալ չտալու հարցը։ Իշխանության մեջ դեռ կան մտածելու ունակ մարդիկ, որոնք հասկանում են, որ դա կարող է փոխոցանել նաև տատանվողներին։ Գրում է Թերթը։ Ժողովուրդ Տրաթերթի տեղեկություններով հայրենի կառավարության ներսում տագնապային դրամադրություններ են, չնայած այն բանի, որ Նիկոլ Փաշինյանը փորձում է ցույց տալ, թե ամուրն է ստաց իր աթոռին, բայց մտավախություն ունի թիմից։ Հատկապես երեկվա Բակրատ Սրբազանի բազմահազարանոց հանրահավաքը Փաշինյանի մոտ սրել է իրավիճակը, որ ցանկացած պահի հնարավոր է առնետավազք սկսվի, ու դա կանխելու համար որոշ ստուգողական հանձնարարություններ են արվել։ Բացի դրանից, Փաշինյանը ամենքեր վերահսկում է թիմին, որպեսզի չկարողանան կապի դուրս գալ Բակրատ Սրբազանի հետ։ Բոլորը վախեցած են, լարված ու մտահոգ իրենց ճակատագրով, և որպեսզի քաջալերի թիմակիցներին 3 երեկոյան հանդարտացրել են նրանց ուղիղ և SMS շփումների միջոցով, հայտարարելով, թե առաջիկա օրերին հավաքը կմարի, քանի որ մայիսի անտոնով ոչ աշխատանքային օրով է պայմանավորված եղել երեկվա մարդաշատությունը։ Քաղաքացիական պայմանագիրը հույս ունի, որ մի քանի օրից իրենք կանցնեն իրենց բնականոն անհոգ կյանքին։ Գրում է Թերթը։ Ժողովուրդ Տրաթերթը գրում է, Դավթաշենի նախկին թաղապետ Ռոման Համբարձումյանը հավանաբար իր պարապուրթի մասին Նիկոլ Փաշինյանին հիշեցնելու համար առաջարկել է Բակրատ Սրբազանին աջակցող անձանց վերաբերյալ տվյալներ հավաքագրել։ Մինչդեռ Ռոման Հայրապետյանի հայտարարագիրը համադրելով այլ փաստերի հետ, Թերթը պարզել է, որ նրա կինը Դիանա Նահապետյանը 2018 թվականից լինելով Lady Zone կանանց համար նախատեսված թանկարժեք մարզասրահների մարզիչ, իր գրանցման փաստը հետևաբար այս տարիների վիթխարի հարկերը թաքցնում է Պետեկամուտների կոմիտեից։ Այլապես նրա հայտարարագրերում կարտացոլվեր աշխատավայրը և աշխատավարձը։ Գրում է Թերթը։